Linum e cilinum mi cit. Mi ancam est ti vota pusemetnum. Des etercium, den etercium, desnume mi parav petie mangali. Tonis vari, vor hats tachi. Asume. Nani gian nani, votis pusahani, toniret vari, jesel gnam cugiu gianem geluch spahem. Parava pusahanume, tonire varu. Zita gnume jet gali. Te im pusha jet durinz. Parav nasume. Pusha tonis nem gezel. Zita gangnume te im pusha dur. Te ce des tercem, den tercem, loshikat arnem dus tercem. Parav mi loshe tali. Zita losh narnume tercum. Gnume desnum mi hoviv anhats gate utum. Asume. Hoviv achber. Gat ninch mes anhats utum. Ai losha ar. Կաթի մեջ բրդի, կեր, ես էլ գնամ քուջուջան եմ գլուխ սպահեմ։ Գնում է, ետ գալի, թե լոշը ստուր։ Հովիվն ասում է, ախր կերա։ Չէ, ասում է, իմ լոշը տուր, թե չէ դես թրչեմ, դեն թրչեմ, գարնիկը տարնեմ, դուրս թրչեմ։ Հովիվը ճարահատած մի գար է տալի։ Առնում է, թրչում։ Գնում է, տեսնում մի տեղ հարսանիք են անում, մսացու չունեն, որ մորթ են։ Ասում է, ինչ եք մոլորել, այ իմ գարն արեք, մորթեցեք, քեֆ արեք, ես էլ գնամ, քուջուջանեմ, գլուխը սպահեմ։ Գնում է, ետ գալի, թե իմ գարը տվեք։ Ասում են, մորթել ենք գերել, որ դրից տանք։ Սա կանգնում է, թե չէ, իմ գարը տալիս եք, տվեք, թե չէ դենս թրչեմ, դեն թրչեմ, հարսին առնեմ, դուրս թրչեմ։ Ու հարսին առնում է թրչում։ Գնում է, գնում, գնում, տեսնում է մի աշուղ, մի ճամփով գնում է։ Ասում է, աշուղ ախպեր, արես հարսին, պահի քեզ մոտ, ես էլ գնամ, քուջուջան եմ, գլուխս պահեմ։ Գնում է, ետ գալի, աշուղի առաջը կտրում, թե իմ հարսը ինձ տուր։ Աշուղն ասում է, հարսը գնաց իրենց տուն։ Սա թե չէ, իմ հարսը տուր, թե չէ դես թրջեմ, դեն թրջեմ, սազիկը առնեմ, դուրս թրջեմ։ Աշուղը սազը տալիս է իրեն։ Սազն առնում է, ուսը գցում, թրջում, մի տեղ նստում է, սկսում է ածել ու ճտվտալով երգել. Ծնգլը մնգլը փուշիկ տվի լոշիկ արա, լոշիկ տվի գառնիկ արա, գառնիկ տվի հարսիկ արա, հարսիկ տվի սազիկ արա, սազիկ արա աշուղ դարա, ծնգլը մնգլը ծիվ ծիվ։ Մինել հանկարծ սազը վեր ընկավ ջարդվեց, ծիտը թռավ գնաց, հեքիաթն էլ վերջացավ։